գործ տվող դարձրեցին, լաոներին բռնում տանում են, ոտնկայս ծափահարում են, էլ եմ կրկնում, նշանդրեք չենք եկել, մի ամիս տանում են, քայլացնում են մարդկանց, կրկնում եմ, Երևանն եք ցույց տալիս մարդկանց, օրակարգ չունեն, չգիտեն ինչ անեն, հավաքել են ժողովուրդը, շուշներ սպահած սպասում են, դե ասա, որ Փաշինյանը ինչ ասում ասում, իսկ այս շարժումը փչացնել, դա աններելի բան կլինի։